Հիբրիդային անվտանգության մասին է խոսում Փաշինյանը, բարբերաբար հիշում ենք ձեր ղեկավարման տարիներին էլ ինչ-որ որսերով էր զբաղված, ի վերջո ում դեմ է պայքարում Փաշինյանը, քանի հոգու դեմ է պայքարում, երևութական է, աներևույթ են այդ հիբրիդային վտանգները։ Ինչի մասին է խոսում։ Հիբրիդային անվտանգության, ասում է հիբրիդային անվտանգության խնդիրներ կան, նաև Կհիշեք, որ ես նոր էի զբաղվում քաղաքականությամբ եւ նոր էի դուրս եկել ԱԾԿ պաշտոնից, ինձ էլ մեղադրում էր հիբրիդային հեղաշրջում անելու մեջ։ Հենց դրա համար եմ ձեզ հարցը տալիս։ Ձեզ մարդու մտահորիզոնը չի զարգացել, չի աճել, ինքը իր էլեկտորատի համար ինչ որ բառեր է ասում, որ իր էլեկտորատը հավատա եւ մտածեն, որ ինքը կարևոր ինչ որ գործով է զբաղված։ Այնինչ ինքը ձախողել է բոլոր ուղղությունները, առաջին հերթին ձախողել է մեր երկրի անվտանգությունը, կորցրել է մեր հայրենիքի Արցախյան հատվածը, իր ղեկավարման տարիներին իր անփառունակ ղեկավարման արդյունքում ունեցել ենք 4000 եւ ավել զոհ եւ այսօր մեր հանրությունը լարված սպասում է թե հերթական ինչ քայլը պետք է անի Նիկոլ Փաշինյանը մեր երկրի դեմ։ Իսկ ինչ պետք է անեն ընդդիմադիր ուժերը, նաև օրինակ դուք եւ ձեզ շրջապատող մարդիկ, որպեսզի կանխեք օրինակ Փաշինյանի այս գործընթացը մեկնարկած, որովհետեւ Փաշինյանը է, որ ամեն ինչ անում է պետության, պետականության համար եւ երկրի ներսում կան ուժեր, որոնք դրսին են ծառայում։ Ես քիչ առաջ խոսեցի, թե ինչեր է արել Փաշինյանը իր կառավարման տարիներին եւ նրա որևէ քայլ ուղղված չի պետության ուժեղացման համար, նրա բոլոր քայլերը լրիվ հակառակի մասին են խոսում։ Անելիքների մասին ես գիտեք, չեմ ուզում երբեք արդարացնեմ ընդդիմության արածը կամ չարածը, ես ուզում եմ ասեմ այո, ցավոք սրտի ընդդիմությունը, այդ թվում եւ ես չեն կարողացել մինչ օրս հասնենք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելուն։ Բայց ինչու, որովհետև Նիկոլ Փաշինյանը իշխանությունից թանկ ոչ մի բան չունի։ Մարդիկ ունեն տարբեր արժեքներ։ Նիկոլ Փաշինյանի ամենամեծ արժեքը դա իշխանությանը զավթած պահելն է եւ մնալը։